Ես պետ պատ։ Սկսեցինք։ Հա։ Սկսեցինք, խոսենք։ Ինչ խոսեմ, Գալյան, ասա։ Սրտից էդ ինչ կա, ինչն է քեզ անշատ անհանգստացնում կապված ժավախքի հետ պրոբլեմատիկայի այդ թեմայի մեջ եւ ինչ ցանկություններ դու ունես, ինչն է քեզ անհանգստացնում։ Այդպես դրանից սկսա։ Ուրեմն ժավախքում արկա են մի շարք հիմնախնդիրներ, որոնք ես կբաժանեի հետևյալ խմբերի. սոցիալ-տնտեսական, ազգային, քաղաքական, կրթամշակութային եւ հոգեոր եկեղեցական։ Սոցիալ-տնտեսական խնդիրները, այնպես ինչպես բոլոր հետխորհրդային երկրներում արգային գոյություն ունեն, չէի ուզեն առաջնահերթ համարել, թեպետ ուզում եմ նաեւ նշել, որ վրացական իշխանությունների վարած խտրական դիսկրիմինացիոն քաղաքականության արդյունքում էլ ավելի են խորանում այդ խնդիրները ջավախքում մի քանի պատճառներով։ Մասնավորապես, երբ որ ռուսական ռազմաբազան դուրս բերվեց ջավախքից, վրացական պետության նախագահ Սաակաշվիլին հայտարարեց, որ ինքը ամեն ինչ անելու է, որ կորուստված աշխատատեղերը վերականգնվեն։ Մասնավորապես վրացական բանակի համար մթերվող գյուղմթերքները պետք է գնվեն ջավախքից։ Այդ խոստումը չի կատարվել։ Մյուս կողմից որևէ արտադրական այսպես հզորություններ չեն ստեղծվում, որևէ աշխատատեղ չի ստեղծվում, իսկ ջավախցիները, ովքեր ավանդաբար իրենց հանապազորը հացը վաստակում էին Ռուսաստանի Դաշնությունում, այսօր վերած ռուսական հարաբերությունների սերման պատճառով եւ վիզային ռեժիմի պատճառով չեն կարողանում մեծ մասամբ աշխատանքային միգրացիայի ուրեմն արդյունքում հայտնվել Ռուսաստանում եւ իրենց օրվահացը վաստակել, եւ այսպես սոցիալ-տնտեսական վիճակը գերլարված վիճակում է ջավախքում։ Բայց կարևորը սա չի իհարկե։ Կարևորը, ես կարծում եմ, ազգային քաղաքական հիմնախնդիրներն են, որոնք այսօր ծառացել են ջավախքային արժեվ։ Գոյություն ունի Եվրոպայի խորհրդի ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության շրջանակային կոնվենցիա, որով նախատեսվում է համախումբ կոմպակտ բնակվող ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանություն բոլոր ոլորտներում։ Վրաստանը միացել է 2005 թե 6 թվականին այդ կոնվենցիային, բայց միանալով հանդերձ ամեն օր եւ ամեն ժամ ոտնահարում է ջավախքային իրավունքները։ Առաջին հերթին ոտնահարում են լեզվական իրավունքը։ Ըստ այդ կոնվենցիայի եւ միջազգային իրավական նորմերի, ինչպես նաեւ ՄԱԿ-ի բնիկ ժողովուրդների իրավունքների, ուրեմն, փաստաթղթի, կոմպակտ բնակվող ազգային փոքրամասնությունը իրավունք ունի իր բնակության տարածքում ունենալ իր լեզուն որպես երկրորդ պետական լեզուն։ Այդպիսի 22 դեպք կա միայն Եվրոպայում։ Բայց հայոց լեզվին պետական երկրորդ տարածաշրջանային լեզվի կարգավիճակ այդպես էլ չի տրվում։ Ընդհակառակը, վերջին տարիներին սկսել է կոպտորեն հալածվել հայոց լեզուն։ Մասնավորապես բոլոր պետական հիմնարկների փաստաթղթերից հանվեց հայերեն եւ ռուսերեն, ուրեմն, շաբլոնները, եւ մնացել է միայն վրացերենը։ Բոլոր հիմնարկ ձեռնարկությունների կազմակերպությունների ցուցատախտակները բոլորը վրացերենով են եւ կարող են նաեւ անգլերենով, հայերեն եւ ռուսերենը հանվեց։ Դպրոցներում պակասեցվեցին հայկական դպրոցների մասին է խոսքը, հայերենի դասաժամերը եւ ավելացվեցին վրացերենի դասաժամերը, հատկապես տարական դպրոցում դա հանցագործություն է, որովհետեւ լեզվագիտակցության ձևավորման փուլում հայերենը ավելի նվազ է դպրոցում, քան վրացերենը։ Սա հայահալած դիսկրիմինացիոն կոպիտ քաղաքականություն է, որ վարվում է վրացական իշխանությունների կողմից։ Լեզվին չտիրապետելու պատճառաբանությամբ հեռացվում են արժանավոր մարդիկ իրենց վարած պաշտոններից, եւ պաշտոնի են բերվում այն մարդիկ, ովքեր որևէ դրական եւ մասնագիտական պրոֆեսիոնալ հատկանիշ չունեն, բացառությամբ այն, որ վրացերեն գիտեն։ Միայն լեզվի մասնությունը հիմք ընդունել եւ տեղական ինքնակառավարման կամ դատաիրավական համակարգի կամ վարչական այլ ոլորտների աշխատակիցներ վերցնել լեզվի մասնության հիմքով, դա ես աբսուրդ եմ համարում։ Արդյունքում փաստորեն հիմնականում պաշտոնավարում են պրոֆեսիոնալիզմից զուրկ եւ ամպիտան մասնագետները,
մինչդեռ պիտանի մարտիկ եւ հասարակության օգտակար մարտիկ մնում են լուսանցքում։ Այստեղ նաեւ առաջ է գալիս մեկ այլ խնդիր, ովքեր որ ազգային դիմագիծ ունեն, ովքեր որ հպարտանում են իրենց հայ լինելով, ովքեր որ հայապահպանությամբ են տողորված, նրանք եւս մեկուսացվում են։ Եվ վերջին շրջանում, հատկապես անցյալ տարվա ամռանը դա դիտվեց, երբ որ բազմաթիվ մանկավարժներ ջավախքում հերացվեցին աշխատանքից եւ հիմնականում հերացվեցին հայոց լեզվի գրականության եւ հայոց պատմության դասատուները։ Այդ թվում աշխատանքից ապօրինաբար հերացվեցին իմ ծնողները, որոնցից մայրս հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի է եւ հայրս հայոց պատմության ուսուցիչ է։ Ավելին ասեմ, շարունակելով թեման, իմ ծնողների հետ կապված հալածանքներին, հայրս, որ Վահան Տերյանի տուն-թանգարանի տնօրենն էր Գանձագյուղում, նա ևս հեռացվեց այդ աշխատանքից, ապօրինաբար, այսպես խոշված դատական մի աբսուրդ թատրոնի արդյունքում։ Լեզվական խտրականությունը բազմաթիվ ոլորտներում է երևում, եւ անվանումների, անվանակոչումների, բնակավայրը, տեսեք, անունն է փոքր Սամսար։ Իրենք թարգմանում են անունը վրացերեն՝ Պատառա Սամսարի։ Ցուցատախտակում երկու լեզվով է ներկայացում՝ վրացերեն եւ անգլերեն։ Անգլերենը բխեցնում են արդեն վրացերենից եւ անգլերեն ցուցատախտակում հայտնվում է Պատառա Սամսարի։ Միջտեղ նույն այդ Եվրոխորհրդի կոնվենցիայում նախատեսված է, որ ազգային փոքրամասնության կոմպակտ բնակվող տարածաշրջանում տեղանունները, անունները եւ անվանումները պետք է հնչեն այդ ժողովրդի լեզվով։ Մինչդեռ եւ բնակավայրերը, եւ անվանումները, եւ տեղանունները, աշխարհագրական անունները, մարդկանց անունները նույնիսկ աղավաղում են, վերջում ավելացնելով իրենց այդ չարաբաստիկ իտառը՝ Տորոսյանի, Յորդանյանի, չգիտեմ, եւ այլն։ Կրթական հիմնախնդիրներից արժե նշել նաեւ դասագրքերի խնդիրը, որ այսօր ծառասած է ջավախքարության առջև։ Մինչև վերջի 4-5 տարին դասագրքերով մատակարարում էր Հայաստանը եւ անվճար Վրաստանի շահույթները արգելեցին այդ դասագրքերը այստեղից մատակարարել եւ իրենք ստեղծեցին հայերեն դասագրքեր շատ անվորակ, շատ վատ տպագրական եւ բովանդակային որակով եւ խեղաթյուրված, հատկապես պատմաշխարհագրական դասագրքերը, որտեղ Հայաստանի մի մասը ներառված է կամ մեծ մասը Վրաստանի քարտեզների մեջ։ Եվ նաև արգելված է ընդհանրապես, ապօրինաբար պետք է նշեմ, հայ-վրացական սահմանից որևէ թեր, գիր կամ սագիր կամ տպագիր այլ նյութ անցկացնելը, եւ սահմանապահները ապօրինաբար առանց պատճառաբանելու եւ առանց որևէ իրավական նորմ ցիտելու ուղղակի խլում են ձեռքից այդ գիրքը, թերթը, ամսագիրը, եւ այսպեսով անվստահության մթնոլորտը խորացնում են։ Սրանից պարզ երևում է, որ նրանք չեն վստահում հայ մարդուն, հայ քաղաքացուն, հայաստանցուն, Հայաստանը եւ նաեւ ջավախցուն։ Եվ փաստորեն ստացվել է մի իրավիճակ, երբ որ Վրաստանը վերաբերվում է ջավախքին որպես գաղութի, անվստահության մթնոլորտը խորացված է, ծայրահեղ աստիճանի է հասված։ Ջավախքում փաստացիորեն տեղական ինքնակառավարման մարմինները եւ Վրաստանի այլ քաղաքացիական գերատեսչությունների մասնաճյուղերը չեն գործում։ Փաստացիորեն Ջավախքում գործում են միայն ուժային կառույցները՝ ոստիկանությունը, ԿԳԲ-ն, այսպես կոչված հակահետախուզությունը, ինչպես իրենք են ասում, բայց դա մեր ավանդական անկալմամբ այսպես կոչված ԿԳԲ-ն է, որը տնորինում եւ տիրապետում է բոլոր ոլորտները, բոլորը հսկողության տակ են անխտիր, արդեն վախի մթնոլորտը սրվել է այն աստիճանի, որ մարդիկ ազատ խոսելու ընդհանրապես ցանկություն չունեն եւ զգուշանում են, ստալինաբերիական համակարգ է ստեղծվել, ավելին քան 37 թվականը, կարող եմ դա վստահաբար պնդել, մարդիկ կամ ծախում են իրար տակ փորում եւ կործանում, կամ ընդհանրապես խուսափում են որևէ բանի շուրջ խոսել, որովհետեւ ամեն գյուղում մի քանի տասնյակ գործակալներ կան, ովքեր ցեվ ցուցակներով վճարվում եւ տեղեկություններ են հաղորդում պետական այդ կառույցներին, այսինքն ոստիկանության եւ ուժային այդ ԿԳԲ-ին։ Սա ամենավտանգավոր երևույթն է։ Հալածվում են ազգային հասարակական գործիչները, տասնյակներ հեռացան ջավախքից, որպեսզի չհալածվեն, տասնյակներ դադարեցրեն իրենց
գործունեությունը որպեսզի չհալածվեն։ Տասնյակներ դատապարտվեցին։ Վահագն Չախալյանը, որ այսօր ապօրինաբար 10-ամյա ազատազրկման է ենթարկված, բազմաթիվ այլ գործիչներ, շատերը ուղղակի խուսափում են այդ թեմաներով խոսել, ովքեր որ դրսում են այդ թեմաներով խոսում, նրանց արգելվեց մուտք գործել ջավախք։ Ես որպես Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր կառավարակ կուսակցությունից, սա շատ կարևոր է, և որպես ջավախքայության հիմնախնդիրները բարձրաձայնող մարդ, որպես ջավախքային ախտակամիության նախագահ, միշտ բարձրաձայնել եմ այդ խնդիրները, և ինձ արգելվեց մուտք գործել ջավախք արդեն 2 տարի է, ընդհանրապես Վրաստան արգելվեց մուտք գործել, և հայտարարվեցի անցանկալի պերսոնա նոն գրատա։ Եվ ինչն է պատճառը ինձ արգելելու։ Հետևյալը, որևէ իմ ասածի դեմ նրանք փաստարկ չունեն հանդես գալու հակառակ տեսանկյունից, և միակը, որ կարողանում են անել, դա այն է, որ մի քանի պնակալես ծախու հայ պաշտոնյաներ, անունով հայ, բայց չգիտեմ ինչ պաշտոնյաներ, իշխանություններին մոտ կանգնած, ուղղակի հայտարարում են, որ Շիրակը, Թորոսյան ջուր է լցնում ռուսների ջրաղացին։ Ահա նրանց միակ ուրեմն հակազդեցությունը, որևէ փաստարկ բերեն իմ որևէ հիմնարար բերած փաստարկին, չեն կարող, որովհետև չունեն, չեն կարող, որովհետև ես ճիշտ եմ, որովհետև ես հանդես եմ գալիս միջազգային իրավունքի նորմերի տառից ու ոգուց բխող հայտարարություններով, հանդես եմ գալիս մարդու և ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության հիմնարար տեսանկյուններից, իսկ իրենք չեն կարողանում դրանք երկել, և ասում են Շիրակը նպաստում է ռուսների քաղաքականությանը։ Ես 1000 անգամ ասել եմ, եթե վաղը տա աստված Ռուսաստանն ու Վրաստանը այնքան ջերմանան, որ նույնիսկ մոռանան Հայաստանի տեղը, միևնույն է, եթե ջավախքայության իրավունքները ոտնահարվեն, 10 անգամ ավելի բարձր ենք գոռալու, 10 անգամ ավելին ենք բարձրաձայնելու այդ խնդիրները։ Ինչ կապ ունի այստեղ որևէ երրորդ երկիր, դա անհասկանալի է։ Եթե ջավախքը կամ Շիրակ Թորոսյանը կամ Պողոս Պողոսյանը ուզենային որևէ ձևով այդ իրենց հիմնավորումներին արձագանքել, ապա 2008 թվականի օգոստոսյան պատերազմը կարծում եմ լավագույն առիթն էր, որ մենք կարող էինք դա օգտագործել ի վնաս Վրաստանի և հոգուտ Ռուսաստանի, բայց ջավախքահայությունը և նրա հոգսերով մտահոգ բոլոր մարդիկ, բոլոր հայերը, ամբողջ Հայաստանը շատ խելամտորեն, զգուշավորությամբ իրենց հարևան բարեկամ երկրին նեցուկ կանգնեցին փաստորեն, հեռու մնալով ստրատեգիական գործընկերոջ քաղաքական նկատումներից։ Եվ այսքանից հետո մեղադրել սա անհետությունների հաշկե։ Շատ բաներ կան խոսելու, շատ խնդիրներ կան, որոնց արժե անդրադառնալ, այլ առիթներով արձանում եմ սկան այսօր հերիք։ Շնորհակալ եմ։